18 մետրանոց առաջին ավտոբուսը մեր երկրում։ Մայրաքաղաքում արդեն կշարժվի 9 միավոր 18 մետրանոց ավտոբուսը։ Խոսքը 302 երկաթուղու մասին է։ Ուղևորվելու են բարձրահարկ շենքի ուղղությամբ ու կփոխարինեն մինչ այժմ գործող 12 մետրանոց ավտոբուսներին։ Թբիլիսի քաղաքապետի խոսքով ապագայում նախատեսվում է ներդնել ևս 40 և 18 մետրանոց ավտոբուս, ինչը տրանսպորտային նոր քաղաքականության մաս է կազմում։ Ընդհանուր առմամբ քաղաքապետարանը ձեռք է բերել 160 միավոր 18 մետրանոց ավտոբուս։ Գալազեի խոսքով ման ավտոբուսները լիովին հարմարեցված են հաշմանդամություն ունեցող անձանց համար, տեղադրված են ժամանակակից ստանդարտներ, ինտեգրված ջեռուցման, օդորակման և օդափոխության համակարգեր։